Ատիկ նաք եվ պարոնայք դուք լսում եք Radio One, ուխ, ենքան եմ ոգևորվել նույնիսկ հենց հիմա այս վերնահակուստ, վերնաշապիկս կհանեմ, որպեսի ավելի լավ տրամադրությամբ զրուցեմ, ամեն օր չէ բարեկամներ, երբ քեզ հյուր են գալիս, աշխարհի և Եվրոպայի չեմպիոններ, ու այս դեպքում հոգնակի թվով չեմ ասում, այլ եսակի թվով, որովհետև այդ երկու տիտղոսն էլ նվաճել է մեկ մարդ. Ուզում եմ հիշեցնել, որ այս անձնավորությունը մինչև 18 տարեկան աղջիկների շախմատի աշխարհի առաջնությանը վերջերս մեկ տուր առաջ չեմպիոնատի ավարտից, եթե ինչ-որ բանում սխալվեմ ինձ կուղի իմ հյուրը, նվաճեց չեմպիոնի կոչումը, բայց մինչ այդ մեր հյուրը, ում անունը անընդհատ չեմ ուզում տալ, և հիմա ժամանակն է ասել, որ կարմիր բազմոցին նստած է մեր շատ սիրելի Մարիամ Մկրտչյանը, ով այս տարի ավելի վաղ նաև նվաճել էր աշխարհի մինչև 18 տարեկանների չեմպիոնի կոչումը, հաղթելով բոլոր 11 պարտիաներում բարեկամներ, եկեք ողջունենք. Պատկերացրու Մարիամ, որ հիմա ծափարում են բոլորը, բայց ես նրանց փոխարեն մենակով իննան էլ ինձ օգնում է. Մարիամ, բարի գալուստ! Ողջույն, բարի երեկո. Իհարկե, ինչպես միշտ, համեստությունը բնորոշ է տաղանդավոր մարդկանց, և Մարիամը ահավոր համեստ, ահավոր զուսպ գեղեցկուհի, մուտք գործեց ռադիո, անսպասելի շատ, մենք իհարկե սպասում ենք անհամբեր, և վերջապես այդ հանդիպումը կայացավ, ինչպես եք ձեզ գում, նախ շնորհավորում եմ, ու երկրորդ բառը շեյով սկսվող, շնորհակալ ենք հաղթանակների համար, Մարիամ ջան. Շնորհակալ եմ շատ, շնորհավորանքների համար. Եվ մի փոքր պատմիր աշխարհի առաջնությունից, որը ավելի վաղ էր, և հետո կգնանք վերջին հաղթանակին, որը Եվրոպայի առաջնությունն էր, որտեղ էր աշխարհի առաջնությունը տեղի ունենում։ Աշխարհի առաջնությունը Ռումինիայում է տեղի ունեցել, Ռումինիայի մամայաքաղաքում, այնտեղ ինձ հաջողվեց հաղթել բոլոր պարտիաներում և 11 պարտիաներում հաղթանակ, ոչ մի ոչ ոքի չկար։ Հետո եկավ Եվրոպայի առաջնությունը, այստեղ արդեն դե աշխարհը հաղթել ես, բայց անհրաժեշտություն կար ապացուցելու, չէ, ուժեղագույնի տիտղոսը, դա տարեկիցների շրջանում, Եվրոպայի առաջնություն, տեղափոխվենք որ երկիր? Թուրքիայում էր, չէ, Անտալիայում էր տեղի ունենում, այստեղ որոշակի զգայական պահեր կան հենց այդ երկրում հաղթանակ տոնել, մեր դրոշը բարձրացնել։ Իհարկե, քանի որ ինձ համար մեծ պատիվ էր, որ հենց Թուրքիայում կարողացա բարձրացնել, հնչեցնել նախ օրներքը և բարձրացնել մեր եռագույնը, ուսերիս բարձրանալ։ Մարիամ, սկսենք ամենասկզբից, ուզում եմ հասկանալ, ճակատագիրը շախմատը, ժառանգական է եկել շախմատը, ոնց է ստացվել շախմատը և ինչ է նշանակում լինել չեմպիոն, հարցերը շատ են, սկսենք նախ շախմատը քո կյանքում ինչպես հայտնվեց։ Շախմատը իմ կյանքում հայտնվել է շատ պատահական, կրթական ծրագիր շախմատ առարկան, երբ որ մտավ հենց դպրոցներ, հետեղից ծանոթացա շախմատ խաղին և համոզեցի մայրիկիս, որպեսի ինձ տանի, որպեսի հաճախեմ խմբակի։ Եվ բախտի բերմամբ, թե պատամամբ հենց ընկա շատ լավ մարդի ձեռքում, իմ դպրոցի ուսուցիչն է եղել առաջին իմ մարզիչը, որի հետել հենց 2014 թվականին առաջին անգամ մասնակցեցի միջազգային մրցաշարին Եվրոպայի առաջնություններ, և մինչև 10 տարեկան աղջիկների մեջ հաջողվեց դառնալ փոխչեմպիոնուհի։ Ես պաստորեն այն հարցը, որը նախապատրաստել էի, արդեն իմ աստազրկվեց, ես մի հարց ունեի, ոնց ես դու վերաբերվում այն երևույթին, որ Հայաստան այն բացառիկ երկրներից է, որտեղ շախմատը որպես պարտադիր առարկա արդեն դասավանդվում էր դպրոցներում։ Եվ այստեղ էլ պատասխանի անհրաժեշտություն չկա, պաստորեն սա ճակատագրական եղավ քեզ համար, հա։ Այո, եթե չլիներ այդ ծրագիրը կամ մեկ տարի ուշ մտներ ծանոթանալ, այո, ես ուղղակի չէի ծանոթանա խաղին ու չէի հաջողի։ Բարեկամներ, սիրելի ռադիոսոներ, պաստորեն մեր չեմպիոնը ինքն իրենով արդեն խորհրդանշում է այդ ծրագրի
այսպես եւ արդարացվածությունը եւ հաղթանակը կարելի է նշել այս տարբերակով, այսպես ամփոփել այն երևույթը, որ կա շախմատը դպրոցներում, բայց առհասարակ ոչ բոլորն են չեմպիոն դառնում։ Ինչ դրական բան է մտցնում շախմատը դպրոցում երեխաների կյանքում, մի փոքր կմեկնաբանեք, այնքան հետաքրքիրը հենց ձեր կողմից լսել, ձեր տարեկիցները, դասարանցիները ինչ որ բան փոխում է մարդկանց մտածելակերպի մեջ, նկատեցիք։ Ես գտնում եմ, որ շախմատ խաղը, եւ երեխան ինչ սովորում է, երեխայի մեջ զարգացնում է այդ անհատականությունը, եւ ինքնուրույն որոշում կայացնելու սովորեցնում է, թե ինչպես պետք է ինքնուրույն որոշում կայացնես ու հետո պատասխան տաս դրանց համար։ Ինքը ինձ համար, եթե չդառնանք չեմպիոն, ամեն դեպքում ինքնուրույնության աստիճանը ավելի բարձրացնում է դպրոցականների, մեր պատանիների եւ պարմանուհիների։ Իսկ տանը որպես այդպիսին հարազատների շրջանում այդպես փայլուն շախմատ խաղացող չի եղել, ենթադրում եմ, որ ասենք, որ ժառանգություն է սա։ Ոչ, մայրիկը իմացել է խաղալ, այսինքն քայլերը, բայց ինքը չի զբաղվել պրոֆեսիոնալ երբեք։ Դուք նշեցիք ձեր առաջին ուսուցչի մասին, նրա անունը կհիշեցնեք։ Սևակ Բաղդասարյան։ Սևակ Բաղդասարյան, ի՞նչ տեղի ունեցավ, դուք կհիշեք այդ օրը, որ ձեզանում է ծերը արթնացավ, դուք մայրիկին խնդրեցիք, որ ավելի լուրջ զբաղվեք շախմատով։ Այս Սևակը երբ բացահայտեց ձեր պոտենցիալը, դուք զգացիք, որ ձեր ուսուցիչը նկատել է ձեր յուրահատուկ ունակությունները։ Կարծում եմ դժվար է հենց սկզբից նկատել երեխայի մեջ կա ինչ-որ տաղանդ, թե ձգտում, թե լավ կխաղա ինքը շախմատ, թե ոչ, որովհետև շախմատ լավ խաղալու համար շատ երկար ժամանակ է անհրաժեշտ, երկար պրոցես է, մինչև դու կարողանաս կատարելագործվել, այդ կատարելագործումը երկար ժամանակ է պահանջում, դրա համար դժվար է հենց առաջի հայացքից միանգամից որոշել այդ մարդը կկարողանա լավ խաղալ, թե ոչ։ Օրեր առաջ, երբ հայտարարվեց Եվրոպայի առաջնությունում հաղթանակի մասին, մեր երկրի ներկայացուցչի, թե ես, թե ընկերներս, թե հազարավոր մեր հայրենակիցներ կիսվեցին այդ լուրով, մեկը մյուսին շնորհավորում էին, և քո հաղթանակը յուրաքանչյուրս համարում էինք մերը, ու շատ հաճախ սպորտսմենները այդպես ասում են. Ես պատկերացնում եմ, որ ներկայացնում եմ երկիր ու ժողովրդին, երբ խաղում եմ, երբ հաղթում եմ, երբ պայքարում եմ, ու այդպես էլ կա, հատկապես այս օրերին, եթե ևս մեկ անգամ սևեռենք մեր ուշադրությունը այն պրոբլեմներին, որոնց միջով մենք անցնում ենք, որոնց միջով անցնում են գրեթե քո հասակակիցները, տղաները, մեր զինվորները, իրական և ոգևորող ու ոգեշնչող հաղթանակներ ու նոր սերնդի կողմից մեզ այդ հաղթանակները պետք են, ինչ զգացումով ես դու ապրում, և ամեն հաղթանակից, ամեն այդ տիտղոսից հետո հաղթեցիր, գնացիր հյուրանոց, վերլուծում ես, չէ, ինչ է կատարվում իմ կյանքում, ես այստեղ եմ, ես մասնակցում եմ առաջնությանը, ես հաղթեցի, ու նաև նկատում ես արձագանքները հայրենիքից, որոնք գալիս են online տիրույթում եւ այլն, քո ներսում ինչ էմոցիաներ էին։ Ես արդեն վերջին տուրից հետո, երբ վերջնական արդեն չեմպիոնությունը իմն էր եւ վաստակել, հավաքել էին 9.5 միավոր, այսինքն նույնիսկ կարողացա վերջին տուրում հաղթել, որ ինձ համար էլի շատ կարևոր էր, քանի որ կոպիտ ասած ապացուցեցի, որ ես էի ամենաուժեղը կոնկրետ այդ մրցաշարում։ Ինձ համար շատ կարևոր էր այն փաստը, որ հենց Թուրքիայում այդ ամեն ինչը տեղի ունեցավ, քանի որ ձեր ասած մեր երկրի համար, և իմ կարծիքով ինչ որ կարևոր բան, երբ որ անում ես, թեկուզ եւ այդ ուրիերագույնը, երբ այդ օրներքը իմ շնորհիվ հնչեց այնտեղ, ինձ համար այդ ուղղակի անբացատրելի բան էր։ Լսիր, շաքաղեցնող է մեզ համար, երբ մենք կողքից ենք հետևում այդ ամենին, իսկ ուր մնաց արդեն մասնակցի համար, պարզապես ինչու են այս հարցերը ծնվում, որովհետև այնուամենայնիվ զարմանալի է, երբեմն կյանքը մեզ տարբեր մեր հատկանիշների շնորհիվ, մեր աշխատասիրության, մեր պայքարելու ձգտումի շնորհիվ նվիրում է կոնկրետ դերեր, քեզ նվիրել է այդ դերը, լինել հաղթող,
հաղթանակ ու ոգևորություն բերել քո հայրենիքին եւ մարդկանց, ովքեր անցնում են բավականին ընկճված շրջանում եւ նրանց այդ հաղթանակը ոչ միայն մարզական առումով, շատ մարդիկ ուրախացել են շախմատից ոչինչ չհասկանալով, պարզապես հասկանալով, որ մենք ամենախելացի խաղում, որը մեծ պոտենցիալի մասին է խոսում մտավոր, ունենք այսպիսի սերունդ, երիտասարդ սերունդ, որը գնում է դեպի առաջ։ Հայկական շախմատի ձեռքբերումների մասին ակնարկ կունենանք ու կխոսենք, գովազդից հետո էլի շատ բաների մասին կխոսենք։ Մարիամը էստեղ է, 560901 մեր հեռուստամարն է, եթե կուզենաք հարց ուղել նրան, կարող եք զանգահարել կամ ուղարկել ձեր հաղորդագրությունները մեր WhatsApp համարին, բարեկամներիս։ Ես կվերադառնամ հարցազրույցի շարունակությանը կարճ գովազդային դադարից հետո։ Մեծ ոգևորություն այսօր մեր հյուրը աշխարհի եւ Եվրոպայի մինչեւ 18 տարեկանների շախմատի չեմպիոնուհին է։ Տիկնայք եւ պարոնայք, դուք շարունակում եք հետևել ռադիովանի եթերին։ Երեկոյան եթերը մեծ ոգևորությամբ ու երջանկությամբ շարունակում եմ, որովհետեւ մենք շատ լավ, պայծառ, լուսավոր, երիտասարդ հյուր ունենք, ով հասցրել է մեծ նվաճումներ ունենալ, եւ սա սկիզբն է շատ հետաքրքիր ու միևնույն ժամանակ շատ դրամատիկ կյանքի, երբ որ դու քեզ ամբողջովին նվիրում ես որևէ մի երևույթի, իսկ այս դեպքում շախմատն է։ Շատ շատերս, Մարիամ, որոշակի պատկերացում ունեցանք, թե որքան բարդ է շախմատիստի կամ շախմատիստուհու կյանքը, երբ էկրան բարձացավ սերիալը, որը կոչվում էր Թակո գամբիտ, կարծես թե այդպես էր կոչվում։ Այդ սերիալից հետո հետազոտություններ կա, մարդիկ 250 անգամ ավելի շատ Google-ում գրել են ինչպես խաղալ շախմատ, այսինքն դա ևս նպաստել է շախմատ խաղի նկատմամբ մարդկանց հետաքրքրության ավելացմանը։ Դու դիտեցիր, հա, սերիալը, հնարավոր չէ բաց թողես։ Այնտեղ մենք տեսնում ենք բազմաթիվ պրոբլեմներ, բազմաթիվ զոհողություններ, որոնք տեղի ունենում առհասարակ դեպի ամենաբարձր վեհ նպատակին շարժվելը։ Այդ պատկերացումները կամաց-կամաց կոմոդ ևս գծագրվում են, որ շախմատը դոմինանտ ու կարևոր է ու պիտի պատրաստ լինել, ու երիտասարդի կյանքը ստիպում է ինչ-որ ժամանցը մի կողմ դնել, կրթական այլ թեմաները և նվիրվել ամբողջությամբ շախմատին։ Ամեն դեպքում յուրաքանչյուր ոլորտում հաջողության հասնելու համար ինձ թվում է պետք է ինչ-որ զողողությունների գնա մարդը և ամբողջ փորձի նվիրել իրեն այդ իր սիրած գործին։ Այս դեպքում ինձ մոտ շախմատն է, ես փորձում եմ հիմա ամբողջ ժամանակս տրամադրել շախմատին, որպեսզի կարողանամ էլ ավելի ուրիշ հաջողություններ գրանցել։ Ձեր ոգեշնչումը որտեղից կամ ումից է գալիս, որովհետև յուրաքանչյուր տարի էլ ավելի մտերմանալով այս ֆանտաստիկ խաղի հետ և էլ ավելի հմտանալով ու կոչումներ ձեռք բերելով, սկսում ես սիրել ու առանձնացնել վերջինիս պատմությունը, այնտեղից ինչ-որ կերպարներ առանձնացնել քեզ համար, ուսումնասիրել նրանց կյանքը, նվիրումը, դժվարությամբ հաղթանակների հասնելը, ովքեր են եղել հետաքրքիր կերպարներ, որոնց ուսումնասիրել ես և դեռ շարունակում ես։ Ես ուսումնասիրել եմ աշխարհի չեմպիոնների կյանքը, բայց երբեք չեմ մտածել կրկնօրինակել կամ փորձել նմանվել իրենց, որովհետև ինձ ավելի հետաքրքիր է, ես ցանկանում եմ գերտել իմ պատմությունը, որպեսզի իմ պատմությունը պետք է նման չլինի ուրիշներին, կփորձեմ հետո դառնալ ինչ-որ մեկի համար ոգեշնչման աղբյուր։ Շախմատիստուհիների պարագայում, օրինակ, աշխարհի չեմպիոն, եթե չեմ սխալվում, դեռ չունենք, ճիշտ եմ ես։ Դեռ չունենք, այսինքն կա ինչ-որ կետ, որին կարելի է ձգտել ու պայքարել ոչ միայն անձնական, հա, հերթական մարտահրավերը քո առջև դնես, այլ նաև երկրի և ժողովրդի համար, ինչքան էլ որ պաթետիկ են հնչում ես արտահայտությունները, ամեն դեպքում ձգտել դեպի դրան։ Վրաստանում են բավականին հաջող աղջիկների շախմատը, ճիշտ եմ ես, առ այսօր նրանք էլի ուժեղ երկրներից մեկն են համարվում։ Վրաստանում իհարկե կան ուժեղ շախմատիստուհիներ մինչև այսօր էլ, բայց կարող եմ նշել, որ իհարկե Ռուսաստանում, Ամերիկայում, Չինաստանում, Չինական դպրոցը շախմատի, նրանք էլ բավականին ուժեղ են։
Հայկական շախմատում կանանց առաջնության առաջատարը շախմատից տուհիների Էլինա Դանիելյանն է, չէ՞, նախորդ տարվա Եվրոպայի չեմպիոնը։ Սա այս պահի դրությամբ մեր ամենաբարձր ձեռքբերումն է կանանց շախմատում։ Կարծում եմ այո։ Ահա։ Մեր հաջորդ կետը փաստորեն աշխարհի չեմպիոնատն է։ Դուք արդեն ընդգրկված եք Հայաստանի կանանց հավաքականի մեջ։ Այո, այս տարի համադրել եմ Հայաստանի կանանց ազգային հավաքականը։ Շնորհավորում եմ եւ իհարկե մաղթում եմ հաջող ելույթներ, մրցելույթներ, որոնք կբերեն նոր հաղթանակներ։ Ես հետեւյալ հարց ունեմ, երբ որ խոսում ենք զոհողությունների մասին, մարդկանց շատ հետաքրքրում է 18-ամյա աղջիկը, առհասարակ մոտավորապես կարելի է պատկերացնել, որոնք են հետաքրքրությունները, աշխարհն ես ճանաչում, քեզ ես ճանաչում, ուզում ես ինչ-որ բան բացահայտել, սովորել, երաժշտություն, ֆիլմեր, ընկերուհիներ, վերջի վերջո, բայց այսպիսի լուրջ ճանապարհ անցնելը ստիպում է ինչ-որ կերպ այդ ամենից կամ չափավոր այդ ամենին ուշադրություն դարձնել կամ առհասարակ այդ ամենը բացառել կյանքում։ Ինչպիսին է քո առօրյան, ինչպիսին է չեմպիոնի առօրյան։ Ես աշխատում եմ չփորձել, չբացառել դրանք, քանի որ ամեն դեպքում շփումը ինձ հարազատ մարդկանց հետ նույնպես կարևոր է, որովհետև հոգեկան հանգստությունը առանց այդ շփման չի կարող լիարժեք լինել, բայց ամեն դեպքում աշխատում եմ ինչքան հնարավոր է շատ ժամանակ դրամադրել հենց շախմատին, որովհետև հաջողության ասնելու համար պետք է շատ աշխատել։ Օրինակ դու կաս սոցկայքերում, որքան է ակտիվությունը տենտեղ, մարդիկ արդյոք փորձում են կապ ստեղծել, հատկապես շախմատով տարված մեր երիտասարդությունը, շնորհավորել, խորհուրդներ հարցնել, հանդիպումներ փորձել կազմակերպել։ Կամ սոցիալական ցանցերում, բայց կարող եմ ասել, որ ընդհանրապես ակտիվ չեմ, որովհետև դեռևս դրա ժամանակը, դրան հատկացնելու ժամանակ չունեմ այդքան շատ, բայց կարծում եմ դեռևս այդպես ճիշտ է։ Այդպես ճիշտ է։ Մենք նույն ֆիլմերից փորձեցինք հասկանալ եւ պատկերացնել մարզչի դերը շախմատիստի կամ շախմատիստուհու կյանքում եւ առհասարակ մարզումները ինչ են իրենից ներկայացնում։ Ինչպիսի գրաֆիկ ունես, խիտ է այդ գրաֆիկը, առաջնություններից հետո թուլանում է, որքան ժամանակ ես հատկացնում մարզումներին։ Իմ մոտ գրաֆիկը բավականին խիտ է, քանի որ ես աշխատում եմ օրական շախմատին դրամադրել ամենաքիչը 6-ից 8 ժամ, մարզումներն էլ համարյա ամեն օր։ Ամեն օր մարզումներ կան, 6-ից 8 ժամ դրանք առնվազն տևում են, հա։ Այո, ընդհանուր առմամբ տպավորիչ է, իսկ արցակուրդ ունենում են չեմպիոնները, գոնե չեմպիոնի տիտղոսը նվաճելուց հետո։ 2-3 օր տալիս եմ ինձ այդ հանգիստը, բայց դրանից հետո վերադառնում եմ նույն ռիթմով պատելուն։ Իսկ հիմա գնանք դեպի այն ոլորտը, որը աշխարհը շատ ցավագին է ընդունում այդ համեմատությունները, բայց դե ամեն դեպքում ուղղակի անհնար է տարբերությունը չզգալ, այսինքն շատ տարբեր հարցերում միշտ ասում են՝ մի տարանջատեք տղամարդկանց եւ կանանց, մի տարանջատեք աղջիկներին եւ տղաներին, բոլորը հավասար են եւ այլն։ Շախմատում եւ շախմատային մտածողության մեջ ձեր փորձառությունից ելնելով արդեն, հա, կա այդ հավասարությունը, թե ինչ-որ մեկը ինչ-որ հարցերում առավելություն ունի, որտեղ սա մտածելու, ստրատեգիա կազմելու ինչ-որ հատկությունների հետ է կապված։ Եթե համեմատենք կանանց եւ տղամարդկանց շախմատը եւ վերցնենք տղամարդկանց լավագույն նույնիսկ 200 շախմատիստին, իրենք ավելի ուժեղ են, քան թե կանանց 100-ում կամ 50-ում գտնվող շախմատիստները, այսինքն կոնկրետ շախմատում այդ տարբերությունը նկատվում է, քանի որ մեծ հաշվով տղաները ավելի լավ են խաղում, քան աղջիկները։ Կա այդպիսի ցանկություն փոխելու այդ մտայնությունը եւ ապացուցելու, որ այդպես չէ, թե օրինակ դու սթափ մտածում ես, որ բնությունը այդպես է ստեղծել իրավիճակը տղամարդկանց տալով այս խաղին տիրապետելու ավելի լավ հնարավորություններ, բայց չէ՞ որ ժամանակը կարող է փոխել շատ բան։
Իհարկե ժամանակը կարող է փոխել շատ բան, բայց չգիտեմ։ Այս պահին ամենայն դեպս փաստերով եք խոսում։ Հա։ Մեր տղամարդկանց հավաքականը և գլխավորությամբ Լևոն Արոնյանի մեծ հաջողությունների է հասել, մենք Օլիմպիադաներում ենք հաղթանակներ ունեցել, բազմաթիվ մեդալներ ունեցել և այդ ռեյտինգային ցուցակներում բարձր հորիզոնականներ զբաղեցրել և այլն, հետևում է իր մինչև չեմպիոնությունը այս ամենին և կար հայկական շախմատու մարդ, ում երկրպագում էր կամ շատ մեծ ուշադրությամբ հետևում էր բոլոր խաղերին։ Միշտ հետևել եմ մեր հավաքականի լիդերներին, դա Լևոն Նարոնյան և Էլինա Դանելյան, և միշտ ինձ հետաքրքիր եղել իրենց հետ շփում ստեղծելը, թե ինչպես ցանկացել եմ հայտնվել հենց հավաքականում կանանց, որպեսի ավելի մոտիկից կարողանամ շփվել և հասկանալ, որովհետև իրենք ինձ համար իսկապես ուղղակի Չեմ կարող։ Ոքի ֆանտաստիկ է։ Այո։ Ծափահարություններ ու մեր շնորհակալական խոսքը առհասարակ բոլոր շախմատիստներին, որոնք այդքան մեծ նվիրումով և շատ կարևոր գործունեությամբ իրենց երկրի համար շարունակել են տարբեր տարիներին բերել մեզ հաղթանակներ։ Եվ նաև շնորհակալություն են մարդկանց, ովքեր դպրոցական ծրագրում փաստորեն ներառեցին, հա, այս մարզաձևը որպես պարտադիր առարկա։ Իսկ հիմա, մինչև մենք դադար վերցնենք, ուզում եմ վերադառնալ առասարակ տարբերություններին, առօրյայում մենք շատ բաներից խոսեցինք, բայց բնավորության տեսակից, ընդհանուր հետաքրքրությունների առումով, երբ որ համատում ես համադասարանցիների հետ եւ այլն, զգում ես, որ ուղղակի կա քեզանում այդ տարբերությունը, թե մեծ հաշվով չկա տարբերություն։ Ինչպիսին է ուղեղը, ֆանտաստիկ այդ մտածող կետը շախմատիստների մոտ, ինձ հետաքրքրում է, ուսումնասիրել ձեզ։ Իրականում միանշանակ կա տարբերություն, եթե համեմատում եմ դասընկերների, շրջապատ իմ տարիք հասակակիցների հետ, բայց կարծում եմ, որ ամեն դեպքում այդ առանձնահատկություն է, ու ուղղակի շատ հարցերին ուրիշ կերպ նայելը հետաքրքիր է։ Հետաքրքիր է, շատ լավ։ Համարում ես քեզ մի փոքր ավելի լուրջ, չասեմ, համենայն դեպս ինչ-որ լրջություն կա, հա, շախմատը այդ լրջությունը բերում է, ճիշտ եմ թե ոչ, ու այդ լրջությունը հաղորդում է մարդու կերպարին էլ, անկախ տարիքից։ Կարող է, ուղղակի ես չեմ կարողանում ինձ բնութագրել, այո։ Շատ լավ, մենք աշխարհի չեմպիոն ենք ունեցել, լեգենդ Տիգրան Պետրոսյան, ում անունով շախմատի դպրոցն է, որտեղ էլ եւ սովորել ես, հա, որի սանն է հանդիսանում։ Այդ հաղթանակի մասին ենքան հաղորդումներ կան և այդ ժամանակաշրջանի մասին մեր ծնողները, պապերն ու տատերը արդեն ժամանակ այդքան հեռացրել է մեզ, անընդհատ պատմում են, հետաքրքրել են նաև այդ ժամանակաշրջանի Տիգրան Պետրոսյանի ձեռքբերումները, հաղթանակը, ուսումնասիրում են շախմատի պատմությունը, հայկական շախմատի։ Իհարկե, քանի որ իմ կարծիքով հենց այդ հաջողության շնորհիվ է, որ շախմատը ավելի տարածվեց մեր հասարակության մեջ, ու շատ երեխաներ սկսեցին հաճախել, հետաքրքրվել ընդհանրապես այս խաղով։ Նման հաջողություններից հետո է միայն բում լինում և մարդիկ սկսում են հետաքրքրվել։ Շախմատը դա որոշումների հետ կապված նաև խաղ է, մարզաձև է, այսինքն դա որոշակի վերլուծություն է, որին հաջորդում ենք որոշումները, որոնցով էլ կատարում ես համապատասխան քայլեր և ունենում հաղթանակ և այլն։ Կյանքում որոշումներ կայացնելը նույնքան հեշտ է, քան օրինակ, երբ որ սկսում ես խաղալ շախմատ։ Դե, քանի որ արդեն ասեցի, որ շախմատը հենց այն խաղն է, որ մարդու մեջ
այդ որոշում կայացնելու առանձնահատկությունը դնում է։ Այսինքն դու այդ խաղի միջոցով արդեն քո վրա վերցնում ես այդ պատասխանատվությունը, որ եթե ես արեցի օրինակ այս քայլը ու պարտվեցի, ես եմ եղավ լինելու, որտեվ ես եմ արել այդ քայլը։ Ու նույնպես կյանքում արդեն որոշումներ կայացնելը ավելի հեշտ է դարձել ինձ համար, քանի որ ես ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա։ Ինչքանով է տեղ թողնվել ինտուիցիա ասվածին, այն որ ոչ թե հաշվարկել, վերլուծել, այլ ներքին զգացողություն։ Դա իհարկե կա, շախմատում նույնպես կա, տախտակի առաջ նույնպես շատ դիրքերում որոշումները հենց այդ ինտուիցիայով էլ կա, որ կայացնում են շախմատիստները։ Ինչ է նշանակում վատ մարզավիճակում լինել քեզ համար, օրինակ։ Կա եղել են դեպքեր, երբ որ դեռ չսկսված պարտիան դու հասկանում ես, որ այդ օրը մի տեսակ լավ մարզավիճակում չես։ Ոչ, նման բան չի կարող լինել, լավ մարզավիճակում դու չես կարող լինել ու դա նկատել մրցաշարի ընթացքում, այսինքն երբ որ արդեն խաղաս մի քանի պարտիա եւ նկատես, որ ինչ-որ բան այն չէ, այսինքն չես գտնվում այն մարզավիճակում, որում կարող էիր գտնվել, դա միայն մրցաշարի ընթացքում կարող ես հասկանալ։ Կարծում եմ վատ մարզավիճակում կարող ես լինել կամ հոգնածության արդյունքում, կամ երկար ժամանակ չխաղալու հետևանքով։ Դա եւս որոշակի խնդիրներ առաջացնում է այս ժամանակը։ Իսկ հիմա վերադառնանք արդեն պարտիաներին ու կոնկրետ Եվրոպայի աշխարհի չեմպիոնատին, ոնց ստացվեց, որ 11 պարտիաներին ինչ էր տեղի ունենում այնուամենայնիվ, դա հաջողություն կարելի համարել, թե մրցակիցներն էին ակնհայտ թույլ, թե դու էիր ուղղակի ակնհայտ ուժեղ այդ շրջանում։ Ստացվեց, ուղղակի ես յուրաքանչյուր պարտիայից առաջ, երբ որ ես գնում եմ խաղի, մտածում եմ կոնկրետ այդ պարտիայի մասին, մոռանալով նախքին ընդհանրապես տուրերում ինչքան միավոր ունեմ, որտեղում եմ գնում, այսինքն ես ուղղակի կենտրոնանում եմ այդ մեկ պարտիայի վրա։ Ու այդպես քայլ առ քայլ տուրեց տուր հաղթելով 11-րդ տուրում էլ գնացել էի սովորական իմ այդ պարտիան խաղալու ու ստացվեց հաղթել։ Խաղից դուրս տեղի ունեցող երևույթները, մրցակցի պահվածքը, որոշակի դրսևորումներ, նկատի ունեմ, կարող են շեղել ուշադրությունը կամ ինչ-որ կերպ փչացնել խաղի ընթացքը։ Էլի երևի ոչ շախմատիստի հարց է հնչում, բայց մարդիկ, երբ որ ուսումնասիրում են տարբեր ֆիլմեր եւ այլն, մենք այնտեղ տեսնում ենք, օրինակ, շախմատիստները թալիսմաններ ունեն, օրինակ, չգիտեմ, ինչ-որ ասենա հավատություն է, բայց ամեն դեպքում ինչ-որ բաներ տեղի ունենում, եւ եթե դա տեղի չունենա, ուրեմն նրանք այդ օրը հաստատ պարտվելու են, կամ դիմացինը ինչ-որ բան ձեռնարկեց, բաժակը շարժեց, գրիչը շատ շարժեց եւ այլն, մի խոսքով այդպիսի բաներ կարողանում են ուշադրություն շեղել։ Կարծում եմ պրոֆեսիոնալ շախմատում արդեն այդքան կարող է, որ կան այդպես սնահավատություններ շատ շախմատիստների մեջ, բայց չեմ կարծում, որ լուրջ պարտիա ելքի վրա կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ, էլի։ Ամեն դեպքում այս ամեն ինչը ավելի շատ ստեղծագործական մոտեցում է կամ ֆիլմային ժանրից է։ Քանի որ շախմատի մեջ շատ մեծ հոգեբանություն կա, քանի որ դու ամեն դեպքում խաղում ես քո մրցակցի դեմ, այնտեղ այդ հոգեբանական պահերն են, էլի, որ կարող է ինչ-որ ձև ազդել։ Ահա, նախնական, երբ դու իմանում ես մրցակցի անունը, որը բավականին լավ տվյալներ ունի եւ մրցաշարային աղյուսակում մոտ է գտնվում կամ առաջ է գտնվում, սա հոգեբանորեն կարող է, չէ, ազդել քեզ վրա, սա էլ պիտի աշխատես, որպեսզի ուշադրություն չդարձնես այդպիսի երևույթներին։ Դե օրինակ, դիտես, որ ուժեղ է, այ ես նրան հնարավոր է պարտվեմ եւ այլն, այդպիսի մտքեր պիտի չլինեն, չէ՞։ Այդպիսի մտքեր չեն լինում հիմնականում ոչ մեկի, այտենց չեն լինում ուղղակի, քանի որ մենք գնում ենք մրցաշարի, ամեն լինում է վիճականությունը, գնում ենք խաղի, գալիս ենք ու այդ օրը երեկոյան նորից նոր վիճականություն է լինում, այսինքն երբ որ մենք գնում ենք մրցաշարի, մենք չենք իմանում, այդտեղ դադար վերցնենք ու վերադառնանք։ Բարեկամներ, ես Ժակտ եմ, ես իմ 4 եւ ավել տասնամյակ ապրած տարիներից հետո երեխայի պես հուզված, ոգևորված եւ ռոմանտիզմով լցված եմ այստեղ ստուդիայում 18 ամյա արդեն։ Երբ է լրացել։
Փետրվարին 27 Փետրվարի 27-ին այստեղ է մեր հյուրը Մարիամ Մկրտյան, աշխարհի եւ եվրոպայի միջև 18 տարեկանների չեմպիոնը։ Մեր ռադիոսողներ զանգահարել Ռաֆին, նա հարցնում է ինչպիսի վերաբերվում կունենք կույրերի շախմատի նկատմամբ, հաստատ որոշակի սահմանափակումներ, հա, ունեցող մարդիկ եւս իրենց չեն զրկում, ինչպես այդ խաղից, այո, մրցաշարեր։ Վերաբերմունք այդ մրցաշարերին ու արդյոք որևէ օր ժամանակ կգտնեք ցանկություն կունենաք պատվել ձեր ներկայությամբ, նախ ասեց մեր հպարտությանը բարևեք, ու շնորհակալություն հայտնեք, ներկա գտնվեք Հայաստանում կազմակերպող նմանատիպ առաջնություններին, որտեղ կույրերն են խաղում։ Կարծում եմ, եթե լինի հրավեր, ներկա կգտնվեմ, ինձ միշտ հետաքրքրել է, թե ինչպես են սահմանափակ հնարավորություններ ունեցող մարդիկ ընդհանրապես խաղում շախմատ, քանի որ ինքս չեմ պատկերացնում, ինչպես այդ ամենը տեղի ունենում։ Էլի վերադառնալով այդ անիծյալ ֆիլմին, որը հիմնական հիմքն է պատկերացնելու համար շախմատիստին, այդ ֆիլմում աղջիկը ամենադժվար պահերին այսպես անեանում էր հայացքը և նա տեսնում էր տախտակը, հա, ու տեսնում էր ու պատկերացնում էր քայլերը, երևի էստեղ էլ, հա, կարող է այդպես լինել, դու չտեսնես կոնկրետ տախտակը, բայց այդ պատկերացումները այնքան վառ ու իրական լինեն։ Իհարկե, քան որ մենք մտքի մեջ, հա, պատկերացնում ենք արդեն տախտակը և դիրքը, շատ հաճախ, երբ որ տախտակից դուրս են գալիս արդեն և քայլում ենք այնտեղ, մենք մեր այդ մտովի պատկերացնում ենք դիրքը և հենց այդ քայլելու ընթացքում էլ ինչ մտածում ենք։ Ամենատպավորիչ խաղը որն է, որ հիշում ես, լինի դա Եվրոպայի առաջնությանը կամ աշխարհի առաջնությանը կամ դրանից առաջ ճակատագրական խաղ, որը շատ բան խոսեց և շատ բան ասեց Մարիամին և նրա ուսուցիչներին կամ ղեկավարներին ու առհասարակ մարդկանց, ովքեր քեզ շրջապատում էին այս ճանապարհին, որն էր այդ խաղը, որն էր պարտիան, այսպես ասենք։ Ամենատպավորիչ խաղը կարող եմ ասել այս վերջին տարվա մեջ ինձ համար Եվրոպայի առաջնությանը մեծ ասակների կանանց մեջ, երբ երկրորդ տուրում ինձ բախտ վիճակվեց խաղալ Էլինա Դանելյանի հետ, ինձ համար բավականին էմոցիոնալ էր այդ պարտիային պատրաստվելը, քանի որ ես ասացի, որ ինձ համար նա եղել է էտալոն, հա, և ես միշտ ցանկացել եմ իր հետ պարտիա խաղալ։ Իհարկե ես այդ պարտիան պարտվեցի, բայց ինձ համար մեծ փորձ էր և ես հասկացա, որ դեռ շատ աշխատելու բան ունեմ ինձ վրա։ Օրինակ, դե արդեն շախմատային պետք է տերմինոլոգիա օգտագործենք, հա, սկզնախաղերը զարգացնել, միջնախաղային հմտությունները զարգացնել ավելի։ Ինչ ասեց Էլինան արդեն խաղից դուրս, չէ՞ որ միևնույն երկրի ներկայացուցիչներ եք և այլն, նաև զրուցում եք, շփվում եք։ Իհարկե շփվում, խաղից հետո ոքեշնչող խոսքեր եղան, խաղից հետո ընդհանուր հարցրեց, քանի որ այնտեղ մի քանի սխալներ էի արել, դրանց վրա ուշադրություն ավելի կենտրոնացրեց, խորհուրդներ տվեց, ես ասացի, որ կաշխատեմ մյուս անգամ արդեն շտկեմ, որ մյուս պարտիաներում չլինի նման սխալներ։ Մի ամբողջ կյանք առջևում է, Մարիամ, ես ուզում եմ մաղթել, որ այդ կյանքը քեզ բերի բազում հաղթանակներ, նաև երջանկություն, թե մեծամասամբ շախմատ արդեն իսկ երջանկություն է այն մարդկանց համար, ովքեր տարված են ու ապրում են դրանով, չգիտեմ էլ ինչ տիտղոս կա, որ կարելի է մեծահասակների ձեր հավաքականով մեր երկրին բերեք հաղթանակ, անհատապես ունենաս ամենաբարձր ձեռքբերում, Օլիմպիադան եւս, չէ, համարվում է ամենահարգի առաջնություններից մեկը շախմատում, եւ այդտեղ ենք պատրաստում, առաջիկա ինչ մրցություններ կան, դեպի որն ենք շարժվում հիմա։ Առաջիկայում ունեմ երկու մրցաշար, որ պետք է մասնակցեմ, մեկ շաբաթից պետք է մեկնեմ Ռուսաստան, Խանտիմանսիսկում տեղի ունենալու մրցաշար մինչև 20 տարեկան լավագույն մարդիկներին են հրավիրել,
դրանից հետո Ղազախստանում անցկացվելու է աշխարհի բլից և ռապիդի առաջնություն, որտեղ դեկտեմբերի 25-ին է դա տեղում։ Մենք չգիտենք քեզ ինչպես օգնենք, բացի դրական լիցքերից, հիմա որքան մարդ կա, որ լսում է մեզ կամ դիտելու է այս հարցազրույցը, պատկերացրու որ բոլորը ուղարկում են քեզ դրական իրենց էներգիան եւ դա պիտի վերածվի ուժի ու հաջողության ու դու պիտի ունենաս հաղթանակ։ Շատ հաճելի էր ծանոթանալ, շատ ոգեշնչող է առհասարակ իմանալ, որ մենք ունենք այսպիսի նոր սերունդ, որ գալիս է այսքան կազմակերպված, այսքան պատասխանատու, այսքան մեծ սիրով լծված դեպի իրենց աշխատանքը, դեպի իրենց տարերքը, այսպես ասեմ, որովհետև եթե դու այդպիսի բառեր չօգտագործես, միևնույնն է, պարզ է, որ արդեն շախմատը դարձել է ամենակարևոր ու բաղկացուցիչ մասը քո կյանքի, չէ՞։ Թերևս այսքան եմ ծնողների շնորհակալություն, մարդկանց շնորհակալություն, ովքեր որ նպաստել են այս ամենին, ես չգիտեմ, սա թող դառնա ուղեցույց առհասարակ սպորտով, սպորտը ղեկավարող մեր մարմինների համար, թե որ կետերին պիտի ուշադրություն դարձնենք, ինչ պիտի անենք մենք, որպեսզի ունենանք էլի հաղթողներ, եւ առհասարակ եթե հիմա էլ կան որոշակի բաց թողումներ, օրինակ հիմա պիտի համախմբվել Մարիամի շուրջը եւ առավելագույնս անել, ոչ միայն որպես քաղաքացի, մենք բոլորս էլ հպարտ ենք եւ ուրախ, բայց այդ հպարտության ու ուրախության համար պետք է նաեւ կոնկրետ աշխատանքներ տարվեն։ Ես հուսով եմ, որ պետական մարմինները, որոնցից այսօր նախարարի մոտ ընդունելության եք, ավելի մեծ ուշադրություն կդարձնեն այն անհրաժեշտություններին, որ ունեք ձեր մարզական գործունեության ընթացքում, եւ մենք կունենանք նոր հաղթանակներ։ Մարիամ Մկրտչյան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Եվ վերջում երևի պետք է հարցնեի, օրինակ ինչ երաժշտություն, ֆիլմեր հասցնում եք, ժամանակ լինում է այդպիսի բաների, ում եք սիրում, ինչ-որ բան կա, որ կհանդարտեցնի ձեզ։ Թատրոն եմ շատ սիրում հաճախել, ֆիլմեր այդքան շատ չեմ դիտում, բայց ժամանակ հատկացնում եմ, ավելի շատ երաժշտություն եմ լսում։ Վերջին ներկայացումը որ գնացել եք, կամ որ կհիշեք։ Վերնագրերը։ Բայց ամեն դեպքում սիրում եք կենթանի խաղը եւ թատրոնը նախընտրելի է։ Շնորհակալություն Մարիամ, ես գնամ ճանապարհեմ Չեմպիոնուն, իսկ դուք շարունակեք լսել Ռադիո Վան, կհանդիպենք բարեկամներ այսօրվա համար, այսքանը։ Bad memories. One more dream.